Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ, օրնյալ է ծնունդը Քրիստոսի։ Ձեզ եւ մեզի մեծ ավետիս։ Ողջունում ենք բոլոր կրվախնձորասերներին 2012 թվականի առաջին թողարկումն է երկրի եթերում, շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։ Շնորհավոր։ Սուրբ ծնունդին հաշված ժամեր են մնացել եւ արդեն տոնակատարությունը սկսված է եւ այսօր մենք տաղավարում զրուցելու ենք ազգագրագետ նաև նկարչուհի Լուսիկա Գուլեցու հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նկարչուհի նաև ազգագրագետ, ավելի ճիշտ կլինի ներկայացնել, քանի որ մասնագիտությամբ հենց նկարչուհի է։ Այո, նկարչուհի է, տարիների ընթացքում տեսնելով մեր ազգի պատմությունը, կարծում եմ, որ հետագայում ուսումնասիրելով գրքերով եւ կարողացա այնքան գեղեցիկ ընկալել եւ դա վերապրել եւ արտահայտվել նույնիսկ պարագաների միջոցով, որոնք շատ գեղեցիկ են եւ մշակութային արժեք են ունեցել իրենից։ Այդ մշակութային արժեքը հարազատ մնացի առեսօր։ Տիկին Ագուլեցի, հասարակությունը արդեն ձեզ ճանաչում է, սիրում է հենց ձեր կերպարի մեջ եւ առանձնացնում է բնականաբար, որովհետեւ իսկապես շատ անհատական կերպարով եք ներկայանում մշտապես եւ համարձակ։ Դա ձեզ համար դժվար չի։ Եթե ողջունելի է, որ մշտապես տարածաշրջային նաին տարածներ եք ներկայացնում։ Դուք միակն եք, ով մարեկաց Երևանում տարազով է մշտապես հանդես գալիս։ Փողոցում, դա չգիտեմ, ես չեմ տեսել, բայց իմ մտածողությունը, իմ ապրելակերպը դա մեր պատմությունն է։ Եվ պատմությունը շատ հարազատ ամեն մի հայի համար, եւ կարծում եմ չի կարող պատահել ինքը չընդունի դա։ Դա իսկ ձեր կենցաղը ինչպիսն է, դարձյալ ինչպես մեր պապերը եւ տատերը։ Նույնը, տան ձևավորումը էլի նույնպես նիստուկաց հայեցի մտածողությունը, տան անդամների ճիշտ ժամանակին ամուսնությունը, նույնիսկ մեր ընտանիքում ժառանգաբար բոլորս մենք ասենք ամուսնացել ենք 18-ից 20 տարեկան, որը շատ կարեւոր է երիտասարդների համար, ճիշտ ժամանակին ամուսնանալ, ճիշտ ընտանիք կազմել եւ ճիշտ կարողանալ ղեկավարել իր ընտանիքը։ Ինչպես է կարողանում այ ձեր սպայել ձեր ընտանիքի անդամներին այ Բոլորի բարքերից իհարկե ճակերտավորը ասած։ Նախ միշտ մտածել եմ, որ նույն համացանցը ձեր ընտանիքում։ Այո, միշտ մտածել եմ, որ տան ձևավորումը այնպես լինի, ասենք, մեր ամուսիների հարաբերությունը այնպես լինի կամ մեր ավանդույթները այնպես պահպանել, որ երեխան ինքը տեսնի դա։ Որևէտեւ ավելի լավ է աչքը տեսնի, քան ասի։ Այնտեղ անընդհատ ասում ենք հերոստատեսությամբ խոսում ենք, բայց երբ որ մարդը մեկ անգամ է տեսնում, ավելի շատ է տպավորում իրեն մեջ, քան խոսքով ասելը։ Եվ ինտերնետից ձեր զավակներ օգտվում են կներեք։ Իհարկե, իհարկե, ինչ խոսք։ Այս ժամանակակից է կա այնուամենայնիվ։ Իհարկե, իհարկե, մենք եւ մեքենաներ ենք ունեցել եւ հեռախոսում ունենք եւ մեքենաներ ունենք եւ ինտերնետ ունենք եւ տանը համակարգիչ արդեն 4-րդ թե 5-րդ համակարգիչ։ Չէ, ձեր բնակարանը տեսել են, առիթներ եղել են։ Ահա, դե կարծում եմ, որ ժամանակակից ապրելակերպը չի խանգարում հնին։ Երբևիցե չի խանգարում, բայց հնին ինչ որ գեղեցիկ բան կա, պետք է ազգը պահպանի։ Շատ լավ է, ողջունելի է, որ այդ պահպանողական դրույթները ձեզ մոտ արկա են ձեր ընտանիքում, բայց մի մտավախություն եւս կա, տեսեք, ձեր ընտանիքը, ձեր զավակները, ձեր դրվածքը, բայց մեծանում են զավակները, ամուսնանում են, պետք է տուն գա, օջախ հարս կամ փեսա, արդյոք նրանք այդ ամենին կոչված կլինեն։ Ձեր դեպքում արդեն բնականաբար ունեք եւ հարս եմ։ Ինքներդ։ Ես կեսուր ունեմ։ Այո։ Եվ այո, իհարկե, ես մեր հարց ու կեսուր հարաբերությունը բացառիկ է եղել, մենք մայրու աղջիկ ենք եղել։ Եվ միշտ այդ հոգատարությունը եւ մեր ընտանիքի, ընդհանրապես իրենց ընտանիքի, իրենք վանեցիներ էին եւ հայկական ավանդույթները պահպանող։ Եվ դրանից հետո, ասենք, ես հարս լինելով երկու հարս էլ տանը ունեմ։ Այսինքն մեկ կեսուր երեք հարց եւ երեք հարց մեկ կեսուր։ Բացառիկ է իսկապես։ Բոլորը տարազ են գրում։ Չէ, տարազը չէ, տարազը դա բարդ բան է, դա մշակույթ է հատուկ, որ պետք է ուսումնասիրել եւ կարողանալ այդպես տարազը դա հարթ կտավ։ Մտածելակերպ է, ավելի։ Հարթ կտավի վրա, հարթ կտավի վրա դու կարողանաս պետք է ճիշտ նկարել։ Ինչպես ասենք կտավից միտքը ինչպես է աշխատում եւ դե կարողանա սպիտակ կտավի վրա կարողանաս արտահայտես տարազը դա է եւ դա մենք ժամանակի ընթացքում ազգովի են արել ժողովուրդն արել եւ յուրաքանչյուր գավառ ունեցել է իր տարազը գավառի համապատասխան բարբարի համապատասխան արդեն իմացել են ինչ գավառի Տիկին Ագուլեցի, որ կոմիտասն էլ նույնիսկ ձայնի միջոցով իր լելևեջների միջոցով իմացել է որ գավառից է տվյալ երեխան
կարծում եմ, որ այդ գավառները մենք մեծ նշանակություն պետք է տանք իրենց բարբարը, երկը, երաշխիքը, կարծում եմ, դա մենք այդ մշակույթը ունենք և առեսօր էլ ունենք, ուղղակի պետք է պահպանենք։ Եվս մի անձնական այդպես բնույթի հետ հարց և կանցնենք ավելի շատ քննարկմանը այսօրվա բարքերին։ Այդ մտածելակերպը ձեր հնուց է եկել, այսինքն դեռ երիտասարդ տարիքից, այս ձեր մայրը գրել է տարազ, ճանաչել է տարազը, իմացել է այդ զարդանախշերը ժամանակից, երեխա ժամանակից ես տեսել եմ ինչպես են արել ծեսերը, բացարիք, բոլոր ծեսերը ես տեսել եմ շատ հոգով, նվիրատվությամբ, հավաքական, որպես մարդ ազգ հավաքական և կենցաղային իրերի հավաքական, այդպես չէին անում, ասենք ամանորը վերջի օրով, ամբողջ տարին հավաքում էին, Սուրբ Սարգսին չէին հիշում միայն Սուրբ Սարգսի օրվան, նրանք եթե ունեին արտերկրում որևէ մարդ, ասենք կամ ասենք բանտում որևէ նստաղ մարդ և այն մարդիկ, որոնք իրենց ծավ են պատճառել, որոնք ասենք հոգևորով Սուրբ Սարգսի միջոցով կապնվում էին, նրանք ամբողջ տարին էին Սուրբ Սարգսին խնդրում, որպեսի այդ իրասիրած մարդուն ազատի նեղ վիճակից, կամ ասենք ոտենում էր հարության տոնը արդեն պատրաստվում էին մի քանի ամիս առաջ։ Ես կարծում եմ, այդ տոնակատարությունները ապրելակերպ էր ժողովրդի համար, չէր եղել հերոստատեսություն, չկար, ասենք նույնիսկ լույս էլ չկար, դեռ 60-ական թվականների նոր լույս եղավ Նախիջևանում, բայց կենցաղային այդ տեսակը, որ մարդիկ ես տեսել եմ ադրբեջանցիների մոտ, ինչպես էին տարազը հագնում, նրանք դեռ պահպանում էին, և ջրհորի մոտ կամ ջրի մոտ, որ հավաքվում էին թուրք կանայք, թուրքուհիները, այնտեղ դրված էին այդ իրերը, պղնձյա իրերը, որոնք հայերին էին պատկանելի սեղել, կահկարասիքը, ամբողջ է տես գրավյուրը առած կահկարասիք, պղնձյա իրեր, և այդ նիսկ են ջրի մեջ է թասը, որ կար ամբողջ հայերենով գրված, այդ ամբողջը ես տեսնելով զգացի, որ նաև այդ եղածը ապսոս, որ իրենցն է, ապսոս մերը չի և մենք չենք կարողացել դա պահպանենք։ Այդ դուք չեք կարծում, որ այժմ այժմյան հասարակությունը այդ երևույթները պաշտանմունքի առարկա դարձնելով սեփական անձի պաշտպանությունն են ապահովում, այսինքն դա ֆիկտիվ բնույթ է կրում, ոչ թե մտածելակերպ է, ինչպես արդեն դուք նշեցիք, պարզապես սովորույթներից հետ չկանգնելու ինչ-որ մի միտում, այսինքն դա նվիրական կերպով չի արվում։ Միշտ կարոտը կա, միշտ կարոտը կա, այն ինչ, որ իրենք ստեղծել է, որև հետև դա մարդու հոգևորով ա ստեղծվում, յուրականչուր իր, յուրականչուր տոն, յուրականչուր ծես եղել են ազգային, խիստ ազգային։ Եղել են։ Եղել են, այո, իսկ հիմա մենք, այո, որև հետև այդ հարաբերությունը ազգերի հետ միշտ եղել է, մենք միշտ այնպեսի հարևաններ ենք ունեցել, մինչև արաբական տիրապետության տակ, պարսկական, թուրքական, այդ հարաբերությունը ասենք եղել է նույնիսկ իշխող, մինչև վերջերսել ռուսական իշխանության տակ ենք ցարական և հետո դրանից հետո, և դա չի նպաստել, որպեսի մեր մշակույթը ռեալ հավաքվի, մի տեղ հավաքվի, միշտ իրենց տիրապետության տակ լինելով մենք շատ բան կորցրել ենք, բայց մեր ազգը լինելով էթնիկ ազգ, իսկ զբան է և կարողացել ա պահպանի, հայկինը կարողացել ա իր փեշի տակ, իր ավանդույթները պաշտպանի, իր երեխային պաշտպանի, այդ կարմիր գույնը, որը մենք կարողացել ենք սիրել դարեր շարունակ, դա եղել է Աստծո կողմից բարյության, առատության, մաքրության խորհրդանիշը, և կարմիր գույնը սիրելով հանդերձ մենք կարողացել ենք դա պահպանել, և կարծում եմ հիմա էլ հնարավոր է պահպանել, եթե գիտակ լինենք, ուղղակի մենք անգիտակ, ազգը չգիտի խորհրդանշերը, չգիտի ավանդույթին, ինչու համար է օրինակ ծես արվում, ինչու համար է տոնը արվում, նրա վերացրել է խրախ ճանքի, հարսանեկան ծեսերը խրախ ճանք են, դրա մեջ չեն գտնում գաղափար, այդ գաղափարն է կորը։ Գաղափար գտնողն են։ Այդ արդիրը, ինչն է պատճարը, ժամանակակից կյանքը 21-րդ դարը իր ապրելակերպով, մտածելակերպով, որ մենք մոռացության ենք տվել այդ ամենը, թե չիմանալու արդյունք է, բայց ես չէ ասի, որ չգիտեք, որովհետև հեռուստաեթերները շարունակ տեղեկատվություն են մատուցում այս կամ այն տոնի վերաբերյալ, գրքեր են հրատարակվում, միջոցառումներ են արվում, այդքան էլ այսօր ինֆորմացիայի պակաս չկա։ Պատճառը շատ տարբեր են, այսպես մի հատ հին ասացվածք կա, բայց չեմ ուզում ասեմ, որովհետև ինքը խոսքը ճիշտ չի, բայց ասում են
շվորշատ ալինում, այդ շատի մեջ էլ անպետքություն կա։ Դա ասացված կա մի քիչ օտար լեզվով, եթե ես ասեմ մի քիչ տգեղ հնչի, որ շատ ալինում իսկապես շատի մեջ նաև կա այդ քչի մեջ այսպես ավելի առողջալինում։ Սարկիս տունի մասին, տեսեք։ Հիմա մի րոպե ասեմ, ասեմ անհատը կարող ավելի շատ բան անի, քան ամբողջ մի հավաքական մարդկանց, որոնք ամբողջի վերանալով կարող են նույնիսկ վնասել տալ։ Հասկանում եք, ես ինչ եմ ուզում ասել։ Դուք ձեր անձրևի նկատի ունեք, այ դուք անձամբ ինչ ներդրում ունեք այդ հարցում, որպեսզի որևէ ավանդույթ վերականգնվի, պահպանվի եւ այսօր այսպես արդեն վերադրում դրա։ Գիտեք, ես նույնիսկ նկարչության մեջ եմ ուզում ավանդույթը պահպանել, որովհետեւ նկարչության մեջ են արդեն այլ ընտրանքներ լինում, մշակութային այնպիսի արժեքներ են մտում, որ նայում ես նկարին, չես հասկանում, սա հայա նկարել, քան թե օտար։ Բայց էլի հայկական գույնը մնացել է, հայ նկարիչը չի կարող իր գույնը փոխել, նրա կոլորիտը միշտ հայկական լինում է, այդ մենք ենք զգում, բայց այնտեղ կան գծեր, կան հարաբերություններ, կան ասենք մոտեցում, որը օտարոտի է, բայց մենք էլի ընդունում ենք որպես նկարիչ, ասում ենք, այս նկարիչը այսպես է ծնվել, այսպես պիտի նկարի ինքը, մենք դա ընդունում ենք, իր զգացմունքը, իր հոգևոր աշխարհը, բայց նկարչությունը դեռ նոր բան է, ասենք մենք նկարչությունը 16-17-րդ հովնաթանաներից սկսած յուղանկարչությունը մտավ Հայաստան, ասենք, բայց մեր ավանդույթները, ծիսական ավանդույթները ավելի հին են, մինչ քրիստոնեություն եւ քրիստոնեությունից հետո, որովհետեւ հեթանոսական շրջանը եղել է, ասենք, ծեսի ավանդույթի կառավարման, ղեկավարման, համայքը պահելու այնպիսի մի գաղափարախոսություն, որ ազգին ազգա պահում։ Իսկ ժամանակի ընթացքում հեթանոսությունը կապելով քրիստոնեության հետ 1700 տարի դա մշակվեց, չտարանջատվեց, այլ ձևավորվեց, 1700 տարի հասավ մեզ։ Հիմա մենք ենք ընտրյալը։ Ընտրյալը, ինչպես ենք մենք ընտրում, ինչպես ենք ցանկանում, ինչպես ենք ուզում լինենք որպես ազգ։ Արդյոք օտարին շատ ընդունել, թե մերը շատ ընդունել։ Դա ուր են հիմա այդ ավանդույթները, տեսեք, մենք շարունակ ասում ենք, ունեցել ենք, շատ հին պատմություն ունենք, հին մշակույթ ունենք, բայց այսօր կարծես թե եւ խոսվում է, եւ խոսվում է, որ չկա նա, չի պատմում։ Ես ասեմ, որ հերոստատեսությունը ամեն ինչ է, ամեն ինչ, նա ամեն ինչ ցույց է տալիս, յուրաքանչյուր մարդ յուրովի անկալում, նախ մեկ, եւ երկրորդը, եթե ներկայացնում են որևէ երգ, ներկայացնում են որևէ ծեսը, տոնը, ամեն ինչ ներկայացնում են, պետք է ներկայացնեն դրա հիմնական գաղափարը։ Ես որ մտա սրա, հարցրեցի, ինչու կանաչ խնձոր։ Չէ՞ որ խնձորները տարբեր գույնի են լինում, չէ՞։ Այո։ Ահա, վարդագույնն է լինում, կարմիրը, կանաչը, Աստված տվել է այդ գույները, բայց պետք է բացատրել, թե ինչու են տարբեր։ Մենք պատասխանեցինք, եթե կարմիր խնձոր լիներ, հասարակությունը դա այլ կերպ կընդուներ եւ դա ավանդական ինչ որ մի միտումնավոր, միգուցե, չգիտեմ, ուղղվածություն կստանար, գիտեք։ Ես հասկացած եմ, որ դուք մտածում եք, որ կարմիր խնձորը ուրեմն քույսության խորհրդանիշն է, չէ՞։ Եվ հասարակության մեջ դա ինչ որ ծաղրանքի առարկա է դարձել։ Այո, ահա, հիմա եթե հասարակությունը իմանար, չէր ծիծաղի, որովհետեւ կարմիր խնձորը երկու հոգիների միացության խորհուրդը ունի եւ Ադամ եւ Հայ ցել, որ արդեն խնձորը կծում են, նրանք դառնում են այրուկին, մի մարմին։ Բայց տեսեք, այսօր պայքարում են այդ ավանդույթի դեմ եւ կարելի ասել, որ որևէ դեպի ավելին հրաժարվել են այդ ավանդույթից։ Ահա, չգիտեն դրա գաղափարը, եւ շատ խորն են դա ընդունում։ Նու կարող է աղջիկը քույր չլինի, բայց հրաշալի մայր լինի, հրաշալի տանտիկին եւ հրաշալի կին լինի ապագայի ընթացքում ընտանիքում։ Դա էական չի։ Քույրի գաղափարը դա մայրամասվածածին, նա որ ամսույս 6-ին մենք նշում ենք մայրության, գեղեցկության, հմայքի, որովհետեւ մայրամասվածածինը Աստծո կողմից ընտրյալ էր, նա որպես քույր հղի մնաց եւ ծննդաբերեց էլի քույր մնաց։ Քույրի գաղափարը շատ մեծ է, բայց նայած ինչպես է պահպանում այդ քո քույրությունը եւ յուրաքանչյուր անհատից է կախված դա, իր հոգեվոր աշխարից, եթե ինքը ցանկանում է, որ ինքը միակին ընտրվի, միակին տա իր այդ մաքրությունը, որ եթե ինչպես մարմինը տա մաքրը, ներքինը էլ պիտի մաքրի։ Լավ, այդ ավանդույթը պահպանել թե հրաժարվել, այնուամենայնիվ այսօր մեր օրերում։ Ես ասեցի, որ ամեն մարդ անհատականությունն է, թող անհատը ինքը որոշի ինչպես է ինքը ցանկանում։
Te cu zahcică ce am anci ase, pe sa e el, aveli ciști când tovi ca în gahni pahi. Drama sin ci hosca, duc hoseți ca mir când zori masin, când zori na e vis că zbane e el ara ca nica ca. Na imam e hosme canaci când zori masin, canaci când zori la hoke lin hoku miace tu na imam e hosme girarit, uzume hoku virar has canal. Inci ca sem ies, inci ce ca nu duc. Et hokevor kapa duk uzum ek kananch khnzori michotsov imanal vortev kananch entharapes gagaparn a tghamartu arakan kerpari vortev tghamartn a kyanqi skizbe harts duk ek ints talis vosh te yes tes avandutnerits khosetsink naev inch vortegh yekeghetsuts yev yes kapumem ais yerkus mimyants et kani vor kartsum enk menk vor yekeghetsin amen depkum kharozich yev nershnchokh uzh e nuin avandutneri ay aisor es dzes inch ter uni yekeghetsin yev artsok na chisht e karoghanum ir arakelutyunne katarel shat mets da mer yekrort petetsyun a yekrort che yev aveli arachnayin petetsyun Mic piti hargeng mir petuțan aerin, pet că hargeng inșcanel hosen, e bamba sankvor asumek hosen, hakacharen, ame marci karog nastelet regin e karavare. Ame marci karog jovurti het vorte jovurte, da mi anhata jurakan, ciure et pisi hava kakan kir par stertel e hairinik zert pahel paterazmit, harevan petuțunerit, et shadrvar ashkatanka. Բայց եկեղեցին արդեն ուրիշ գաղափար ախոսություն, այսինքն կարողանա ազգին ազգ պահել եւ հոգեորով եւ կենցաղով եւ մտածողությամբ, որտեւ եկեղեցին շատ մեծ գործ ունի իր մեջ եւ մենք եւ կարծում եմ, որ եկեղեցին այնպեսի երիտասարդություն է դաստիարակում տալիս, որ չեք կարող համեմատել համասարանի կամ ինստիտուտի որևէ ուսանողի հետ. Յուրաքանչյուր այնտեղ հոգևորական բազմակողմանի զարգացած գրափարը իմացող, ավանդույթները իմացող, ծեսերը իմացող անձը. Ես օրինակ շատ եմ հարգում եւ վերջերս էլ ասենք եկեղեցին ընդունում է նաեւ ազգային ծեսերը. Դա շատ կարևոր է, մինչև ասենք իրենք ճիշտ է հոգևորով են իրենք դեպի քրիստոնեություն ավարավել եւս քան ազգայինին, բայց այդ երկուսը միացնել եկեղեցին շատ կարևոր է, որտեղ ժողովուրդը զգում է, ցանկանում է, ժողովուրդը ուզում է իր ժողովրդական ծեսերը պահպանվի։ Տիկինա գոլեցի սայպրև տեսություն, բայց գործնականում տեսեք աղանդները ինչու են այդքան գլուխ բարձրացրել եւ շատանում են, համալրվում են նրանց շարքերը։ Այ առաքելական եկեղեցին իր դերը, դա ենք ուզում հասկանանք, որքանով է կարողանում ճիշտ կատարել եւ զերծ պահել քրիստոնյաներին, ասենք սխալ։ Ես աշխատում եմ չխոսել այդ մասին ընդհանրապես, չնստել հաշվի դրա իրենց հետ։ Ձեր սուբյեկտիվ կարծիքը մեզ։ Ես այն կարծիքին եմ, որ դա իրենց չիմացությունից է։ Եվս չիմացության։ Չիմացությունից է եւ ազգը չսիրելուց եւ պատասխանատվությունից հեռանալու, որովհետեւ առաքելական եկեղեցին պատասխանատվություն է պահանջում։ Դու պատասխանատու ես քո ազգի խաղաղության, ազգի առաջին հերթին բանակի, երկրորդ հերթին քո ավանդույթները պահպանելու, որտեղ իրենց աղանդերի մեջ չկան տիսակատարություններ, որոնք վերաբերվում են ազգայինին, եւ երրորդը ամենակարևորը ընտանիքի գաղափարը, որտեղ շատ ընտանիքներ բաժանվում են առանց հասկանալու, որ իրենք միացրել են եկեղեցում, բայց հետո բաժանվում են աղան լինելուց հանդերձ։ Ուրեմն այդ պատասխանատվությունն է ստիպում իրենց եւ չիմացությունը, որ իրենք փոխում են իրենց կրոնը։ Չէ որ իրենց ծնողները մկրտել են եկեղեցում իրենց, ինչու պետք է հետագային ընթացքում իրենք փոխեն։ Եթե ինքը ամուսնուց բաժանվի, ելի կը մտածես ոչինչ, չեն հասկանում իրեր ոչինչ, բայց եթե ասենք ընտանիքում վատ են ապրում կամ ինչ որ հարցեր կան, բաժանվում են, ընդունում ես, բայց աղանդի համար բաժանվել ընտանիքում, դա հայ մեզ համար ազգի հարիր չի։ Ես կարծում եմ, որ
ես կարծում եմ լի եղել են աղանդավորներ, նույնիսկ Նարեկացու շրջանից Թոնդրակյաններ, բան եղել են աղանդավորներ, բայց ես կարծում եմ, որ ասում եմ, ինչքան ազգը շատանում է, ժողովուրդը շատանում է, թերությունն էլ մեջը շատ է լինում, բայց մաքուր, մաքուր շատ-շատ կան, այդ մաքուրները պետք է կարողանան ճիշտ ճանապարհին դնել ազգին, ժողովրդին. Կարծում եմ եկեղեցին այնքան մեծ է, հզոր է, միշտ կպայքարի, միշտ. Հնարավոր չի, որ կարողանան այդ ուրիշ ուժեր եկող, միայն աղանները չեն, ուրիշ շատ բաներ են գալիս արդ երկրից, երկնա, երաշտությունը, հարսանեկան ծեսերն են, ամեն ինչ գալիս է։ Արդեն եկեղեցու պայքարը չի նաև ժողովրդի պայքարն է, ինքնագիտակցության։ Բողոքում ենք, որ շատ ավանդույթներ ծեսեր, գրեթե չի պահպանվել կամ չենք ուզում իմանալ, փոխանցել, ապա այդ ձեր գնահատականը, մենք հիմա ճանապարհի որ հատվածում ենք, մոտավորապես 10 տարի հետո կամ 20 տարի հետո մենք ինչ ունենանք։ Ընտրության, որովհետև ասեմ, ճապոնացիները, չինացիները, բանը, նրանք 400 տարի հետ են ուզում գնալ, կրկնել են ինչ, որ իրենք ունեն, երբեմն կրկնողությունը ավելի կարևոր է, այո։ Կարծեք ուզում եք ետ գնալ, թե նայում եք դեպի եվրոպական քաղաքներ։ Չէ, ետ գնալ դուք ուրիշ մտքով եք երևի հասկանում, կան բաներ, որ պետք է ետ բերել, հատկապես էթնիկ մշակույթը, էթնիկ երկերը, մեր եթե վերաբերվում է երաշխտության, մեր շարականները, հիմա ամսույս 6-ին ասենք ծնունդն է Քրիստոսի, ոչ մի երեխա ավետիս երգել չգիտի, կալանդոսներ չեն իմանում երեխաները, պետք է դրանք կրկնել, պետք է սովորել երեխաներին դպրոցներում, մանկապարտեզներում, սովորեցնեն ինչ է մեր երգի երաժշտության, սիրել Կոմիտասին, նույնիսկ խելագարվել Կոմիտասի համար։ Տեսեք, այո, համաձայն ենք, վերջերս մի քանի անգամ առիթ ունեցանք խնդիր բարձրացնելու, որ նույն Կոմիտասը կատարվում է շատ անգրագետ։ Այդ դրա մասին ինչ կասեք, կատարել դա ինքնանպատակ է, թե նայած ոնց կատարել։ Ես կարծում եմ պետք է կրկնել առանց աղավաղելու, եթե աղավաղում են, պետք է հզոր մասնագետներ անեն։ Տեսիք, ես ծեսերի ժամանակ երբեմն աղավաղում եմ, բայց չեմ աղավաղում, ես ստեղծագործում եմ, ասենք ամանորի ծիսական ծառը, տոնական ծառը, դուք հիմա տոնածառ եք էստեղ դրել, բայց ես դրա հայկականն եմ ես անում, իմ ձերքով մշակած, հավաքած, տարբեր բույսերից, բանից, բոլորը խորհրդանշական տիկնիկներն են մեջ, ասենք, նույնիսկ այն լոբին, որ կախված է լոբին, բանի, ակացիայի լոբին, ինքը խորհուրդ ունի իր մեջ, այդ խորհրդական, խորհուրդը երեխաներին խմորեղենից պատրաստեն կլկալներ, որոնք շատ գեղեցիկ են, դա մեր մշակույթն է, դա ստեղծագործությունն է արդեն, պետք է ստեղծագործել։ Եթե Կոմիտասն էլ իրենք փոխում են, պետք է շատ մեծ մասնագետ անի դա, շատ մեծ։ Այստեղ մեկ հարց է ծագում, արդյոք մեզ թույլ կտան արտաքին ուժերը, որպեսզի մենք ետ բերենք այդ մշակույթը։ Խոսքս ევրոինտեգրման մասին է, եվրոպական արժեքների ներթափանցումը եւ ընդհանրապես ինտեգրումը Հայաստանի եվրոհամայնքի մեջ։ Գիտեք, գլոբալիզացիան, որ ասում եք, դա վատ բան չի, դա լավ բան է, դա ազատության նաև գաղափարն է, մենք ենք ընտրյալը, իհարկե պետք է լինել Եվրոխորհրդի մեջ, ընդունել, որևէտե մենք հարցեր ունենք քաղաքական, որ պետք է լուծվի, իսկ մեծ պետություններն են դա լուծում, մենք չենք լուծող։ Բայց դրա այդ մշակույթն է ազդում, չէ՞, մեզ վրա, եվրոպական։ Չէ, կան բաներ, մշակույթներ, որոնք պահպանում, եթե դու մանկապարտեզում, եթե երեխային ավետիս կամ կալանդոս պիտի սովորեցնես, Ֆրանսիայի սենատը պիտի ասի ինչ է սովորեցնում, կամ ասենք, դու քո երեխային սովորեցնում ես ամանորից, ես ինչպես անես, նա պետք է ասի, դու ինչու իմ տոնական ծառը դրեցիր քո եղևնի, իմ եղևնին դրեցիր քո տանը, եթե դու ընտրյալն ես, դու կարող ես քո տոնական ծառը քո խիստ ազգային անել, հիմա պետք է լինի սովորեցնող։ Այսօր ավելի շատ երեխաների մոտ, այսպես արմատացած է Սանտա Կլաուսի կերպարը, քան մեր հայկական կաղանդ պապի։ Դրա համար պետք է ասել համեմատությունը, որ Սանտա Կլաուսը ով է, ձմեր պապն ով է, ով է ձմեր պապը եղել ժամանակին, նա եղել է սառեցնելու, վախեցնելու մահվան կերպար, հետո դարավ հրաշք, դարավ բարիության նվերներ բերելու կերպար, Սանտա Կլաուսը դա ուրիշ կերպար է իրանց մեջ, Նիկողոսը ուրիշ կերպար է, բարույթյան կերպար է, մենք էլ ասենք մեր կաղանդ պապը ունենք, կաղանդ պապն էլ է բարույթյան, մենք դա ստեղծագործություն է կաղանդ պապը, ռեալ չի եղել, նա մեր մտածողությունն է, նա գաղափարն է, այդ գաղափարը պետք է երեխային սովորեցնել։
Naieli baruitan care pară, n-a nevăr bere lucar, cagând de luca va parna. Vor efete, tona uni ierku ieres. Aisincan tare mută, ai himatesic tare mută petkega. Tare mută, ce to galisa cagând de la. Cagând de lu ambucht ora am suis meca. Mec cagându mec vor pisi harisch gatzeng. 1912 թիվը, ինչպեսին կլինի 12 թիվը, այդ կաղանդելու գաղափարը պետի երեխային սովորել, ոչ մի եվրոխորհուրդ և ոչ մի պետություն քեզ չի ասի, թե ինչու ես դու կաղանդել բառը սովորեցնում քո երեխայի։ Այսինքն մենք ենք թերանում։ Իհարկե, ինչ խոսք, ինչ խոսք։ Ասենք մեկ այլ գլոբալ խնդրի, որ դա արդեն ռազմավարական ծրագրի բացակայությունն է, մշակութային ռազմավարական ծրագիր, որ մենք չունենք, սկսած դպրոցներից, վերջացած նաև։ Սկսվում է ամեն ինչը հենց մանկապարտեզից, հետո գալիս է դպրոցից, հետո գալիս է ամուսնությունից, հարսանեկան ծեսը մեր հայ իրականության մեջ հրաշալի է եղել։ Հիմա որ դուք նայում եք հարսանեկան ծեսը, նույնիսկ վախենում եք։ Տարեց մարդիկ դե երկել, պարել չեն իմանում, նրանք ուտում են, տրզում են, նստում են, նայում են ու տեսնում հարբած երիտասարդները ինչպես են թռնում, թռնում, մինչև հոգնում ու թլվում ընկնում են, այսպես շնչակտոր և մի երեք օր խելքի չեն գալիս, թե ինչ կատարվեց։ Բայց կարծում եմ, որ ծեսը պետք է հետաքրքիր լինի։ Յուրաքանչյուր երիտասարդ կարողանա ներկայացնել նաև իրեն, ինչը կարող է ինքը անել, ոչ թե նստել լսել անթատ անճաշակ երաշտություն։ Միայն ծեսի մասին չի հարցանեկան, այլ մյուսը Սուրբ Սարգիս է ներկայացնում, Սուրբ Սարգիսի գաղափարը ցույց տան, ով է Սուրբ Սարգիսը։ Ասենք ծեսը ցույց տվեցին, այդ օրը եղավ հերոստատեսության մի երկու բերան ասում են, բայց ընդհանուր մի հատ մշակույթ է դա։ Ցավոք սրտի այսօրվա հասարակության գիտակցությունը ձևավորվում է հենց կեցությունից, մարդիկ սիրում են այն ամենը, ինչ բարեբերություն է բերում, այդ տեսեք շատ անգամ տեղ են տալիս գուշակությանը, աստղագուշակությանը և այն ավանդույթներին, որը ըստ ժողովրդի կարող է իրենց ընտանիք բերի ինչ-որ մի բարորություն, բարեբերություն, չգիտեմ, այդպես ղսմատասվածը, հա, եթե մենք կարոզենք, որ տվյալ ավանդույթը կարող է բարեբեր լինել, կարծում եմ սա շատ ավելի նպաստավոր կլինի և մարդիկ ականջալուր կլինեն և կկիրառեն իրենց կենցաղում այդ էլեմենտները։ Բոլոր տոները բարեբեր են, բոլոր տները Աստծո հետ են կապված, բոլոր տոները առաքելություն ունեն։ Եվ ուղղակի դու ինչու համար ես ազգային անում, որպեսզի ազգդ պահես որպես անատականություն։ Ես ինչու եմ այսպես հակուկապով ապրում, որտեղ ես հոգով այդպես եմ ապրում, ուզում եմ այդպես էլ երևալ։ Եթե դու հոգով հայ ես, դու ունես քո լեզուն, քո ինքնությունը, դու ունես քո ավանդույթները և դու հին ազգ ես, այդ հին ազգի ավանդույթները մի հավաքական կերպար կարող ես ստեղծել ու ներկայացնել, չէ։ Իսկ դրա համար աշխատանք է պետք և աշխատողները պետք է կարողանան պրոֆեսիոնալ անել դա, շատ մեծ պրոֆեսիոնալ, ոչ թե անճաշակություն, ոչ թե ես չգիտեմ ինչ են ասում դրան, ռաբիզություն են ասում, ինչ են ասում, որ ես շատ հեռու եմ դրանից, ես միշտ լսում եմ ճիշտ երաժշտություն, միշտ լսում եմ, էթնիկ երաժշտություն ընդհանրապես լսում եմ, իմ դա թուլությունն է, և միայն երաժշտությունը չէ, մեր մշակույթը բազմաճյուղը, այդ բազմաճյուղը պետք է պահպանել, պետք է յուրաքանչյուրի մեջ գտնել ազգային ակունքները, նույնիսկ կրկնել, ամոթ չի կրկնելը։ Այսօր դուք միայնակ եք, թե ձեր կողքին կան համախոհներ, ու մետ միասին դուք կարողանակ լծվել այդ պահպանման։ Եթե իրենք չկարողանան ստեղծագործել, ամեն դեպքում հնարավորություն են տալի, որ ես ազատ մտածեմ, ազատ ստեղծագործեմ, այդպեսին է եղել իմ ամուսինը, այդպես է իմ տղան, այդպես է իմ հարսները, այդպես են իմ կիսերը, այդպես է իմ տալը, տեքրը, բոլորն էլ իրենք թողել են, որպեսզի ես ազատ մտածեմ, որովհետև սա ստեղծագործություն է, դա դժվար բան է, դա ժողովուրդ է ստեղծել, դա ազգն է ստեղծել, ու հազարամյակների շարունակ ընթացքում, հազարամյակի ընթացքում փոխանցել է մեզ, իսկ դա հավաքական կերպար ստեղծել է մեկ հոգու համար, դա արդեն ստեղծագործություն է։ Դուք երջանիկ հայուհի եք, հուսանք, որ այսօրվա ձեր քարոզը, խոսքը շատ հայ օջախներում եւս կդառնա ավանդույթ, այսպես ամենը հենց ավանդույթ լսելով կդարձնեն իրենց համար, ինչպես ասում են, ականջին օղկան են եւ կփորձեն ինչ-ինչ էլեմենտներ օգտագործել, համենայն դեպս պահպանողական։ Նախկինում սուրբ ծնունդից են սկսել ամեն ինչ, նորովյան է, հիմա Փառք Աստծո ամանորից է, որը շատ գեղեցիկ եկեղեցին դրել ամանորը, ամանորից պետք է սկսել և ամանորը նաև ցույցատալի ազգի կերպարը։ Եվ կարծում եմ ամանորից մենք կարողանանք ճիշտ սկսել և ճիշտ ավարտել
մինչև խաչվերած տոր։ Որում այս երեկո արդեն ճրականացի։ Այո, մենք ունենք մի քանի վարկյան եւ ձեր Սուրբ Ծննդյան շնորհավորանքը կարող եք քնչեցնել հեռուստատեսային ուղղված, խնդրեմ։ Ես կուզենայի Աստծո բարեխոսությունը եւ կցանկանայի ամենեցուն ամենագեղեցիկ բաները, ով ինքը ցանկանում է։ Դժվար է ասել, դժվար է ասել։ Խաղություն ամենեցուն։ Կարող եմ ասել, խաղություն, որտեվ բոլորը հավատում են Աստծուն, բոլորն են հավատում, եւ այդ հավատքը թող հզոր լինի յուրաքանչյուրի մեջ, եւ մի քիչ էլ ազգային հավատք լինի, հավատք իր ազգի, իր ակունքների, ինչքան իրենց երեխային են սիրում, իրենց ազգի մշակույթը սիրեն, ամենակարևորը, որովհետեւ մշակույթը դա երեխայի պես մի բան է, եթե այն չսիրես, չպահպանես, չմեծացնես, նա երիտասարդ չի դառնա, ամենակարևորը խաղություն ամենեցուն։ Մենք ենք շնորհավորում ձեզ Ամանորի եւ Սուրբ Ծննդյան առիթով, եւ շնորհակալություն հայտնում այսօրվա կարծեմ օգտակար ոչ կրվախնձորեն իհարկե բարի զրույցի համար, հուսանք որ կգան ժամանակը, երբ մեզանից յուրաքանչյուր իսկապես կգիտակցի հայ լինելը, դա ոչ միայն այսպես երագույնը ծածանելով է, այլև նաև հոգով, մտքով պետք է գիտակցել, նաև ապրելակերպով, այո։ Շնորհակալ ենք։ Իհարկե, մենք հլա նոր մանուկ ենք, պետք է այդ մանուկը կարողանանք ճիշտ դաստիարակել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն նաև մեր հեռուստատողներին և մաղթենք բոլորին հաճելի Սուրբ Ծննդյան տոներ և թող ամբողջ տարի լինի բարեբեր։ Ավելացնելու ոչինչ չկա, ամեն ինչ ասված է, ես մնում եմ միայն հիշեցնել, որ մենք կրկին եթերում ենք լինելու այս տարի, ձեզ էլ մնում է հետևել մեր հաղորդումներին և իհարկե կհանդիպենք շուտով։